մարդը չի կարող համընդհանուր մշակույթի մաս չլինել, բայց եւ նա չի կարող այդ մշակույթի կրողը դառնալ, եթե այն բաց չէ ընդհանուր օգտագործման համար։ Մենք միայն վերջին 100 կամ 150 տարվա ընթացքում ենք սկսել խստորեն սահմանափակել մշակույթի հանրային մաչելիությունը։ Այսօր բոլորը կարող են մտնել համացանց առանց թույլտվություն հարցնելու։ Նոր տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս մարդկանց ինքնաարտահայտվելու եւ ինքնուրույն տնորինելու իրենց ստեղծագործությունները, բայց օրենքները խոչընդոտում են այս գործին։ Creative Commons-ը ստեղծվել է փրկելու աշխարհը այս ցախողված համագործակցությունից։ Եթե մարդիկ դեմ չեն, որ իրենց ստեղծագործությունները որոշակի պայմաններով օգտագործվեն, կարող են դիմել մեզ։ Մենք ուզում ենք ստեղծագործող մարդկանց հնարավորություն տալ ասելու ողջ աշխարհին. Ահա այն պայմանները, որոնցով ես պատրաստ եմ տրամադրել իմ ստեղծագործությունը բոլորին։ Կարող եմ վերարտադրել այս գործը, բազմացնել, տեղադրել դասագրքում, օգտագործել այս լուսանկարը, ձևափոխել բնօրինակը։ Creative Commons-ը մեզ, ստեղծագործողներիս, հնարավորություն է տալիս ընտրելու մեր հեղինակային իրավունքի սահմանները։ Creative Commons-ի լիցենզիայում կա այն ամենը, ինչը հեղինակային իրավունքի լիցենզիայում է։ Յուրաքանչյուր լիցենզիայում ասվում է, պետք է հղում կատարեք հեղինակին։ Ես եմ ստեղծել այս գործը, ուրեմն ընդունեք իմ հեղինակ ճանաչվելու իրավունքը։ Հիմնական հարցն է՝ թույլ տալիս եք առևտրային օգտագործումը, թե ոչ։ Թույլ տալիս եք ձեր ստեղծագործությունը վերափոխել, ածանցել, ադապտացնել, թե ոչ։ Ցանկանում եք, որ օգտագործելով ձեր ստեղծագործությունը, ես նորը ստեղծեմ եւ այն նույն պայմաններով տրամադրեմ ուրիշին։ Ոչ ոք չի պահանջում քեզնից այն, ինչին դու դեմ ես։ Դու պահպանում ես քո հեղինակային իրավունքը։ Միակ բանը, որ առաջարկում ենք քեզ, քո հեղինակային իրավունքը նոր եւ ավելի պարզ ձևերով կիրառելու հնարավորությունն է։ Հիմնական գաղափարը մշակութային ստեղծագործական սեփականությունը տնորինելու ազատության ընդլայնումն է։ Creative Commons-ի գործը հենց այս նոր հանրային մշակույթի համար պայմաններ ստեղծելն է։ Այս լիցենզիայով ինչ որ մեկը Դալասից, Նյու Յորքից կամ Սինգապուրից ավելի հեշտությամբ կօգտագործի այն լուսանկարը, որի հեղինակն ապրում է, ասենք, Միացյալ Նահանգներում, Չինաստանում կամ այլ երկրում, պահպանելով հեղինակի ինքնությունը։ Մարդիկ կարող են նոր բան ստեղծել, միասին ինչ որ բան նախագծել։ Ձեռք բերել նոր լուսանկար Flickr-ում, լուսանկարների համօգտագործման կայքում, միասին երաժշտություն գրել CC Mixer կայքում։ Խոսքն իսկապես ստեղծագործական մոտեցման եւ հաղորդակցության մասին է, հասանելիության եւ հսկողության մասին։ Սկսած առևտրային կազմակերպություններից մինչեւ սիրողական ստեղծագործողները, ում պարզապես դուր է գալիս այն, ինչ անում են, եւ ցանկանում են այդ մասին պատմել ուրիշներին։ Ի վերջո, սա կարող է նաեւ շատ եկամտաբեր գործ դառնալ։ Creative Commons-ը կամուրջ է դեպի ապագա։ Ձեզ այլևս չեն մտահոգի բովանդակությունն ու ստեղծագործական համայնքները։ Համայնքներ, որոնք ձևավորվում են բովանդակության շուրջ, համօգտագործման լիցենզիաները նպաստում են այս համայնքների միավորմանը։ Համայնքասվածը նյութական իմաստով կարծես մի այգի լինի, որտեղ հավասար մուտք ունեն բոլորը, իսկ մտավոր համայնքը շատ ավելի մեծ ազատություն է տրամադրում։ Սա հիմնասյուն կդառնա մարդկանց միջև հաղորդակցության եւ մշակութային փոխանակման համար, տարածք ավելի ազատ խոսքի եւ ինքնաարտահայտման համար։ Սա է այն համայնքը, որ մենք փորձում ենք ստեղծել։